Դեպի խաղաղություն հայկական խաղաղ խնածախը գնդակոծելով, սադրանքներով, ստերով, ռեժիմով խաբելով, թե հայկական կողմն է կրակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Լույսը բացվում է ու Ալիևը իշխանական պատգամավորների կատարմամբ մանևրում մոլորեցնում է, թե Հայաստանը Ադրբեջանի դեմ պատերազմ է նախապատրաստում։ Ու այս ֆոնին մեզ խորհուրդ են տալիս ոչ ավելի ոչ պակաս դագաղների համար տեղ պատրաստել։ Եթե մեր բանակը նորից ստիպված լինի պատերազմել, Երևանը պետք է նախօրոք տեղ պատրաստի նոր դագաղների համար, եւ մենք ստիպված կլինենք զարդարել մեր ռազմավարի պուրակի ազատ տարածքը Ֆրանսիայից եւ Հնդկաստանից ձեռք բերված զինտեխնիկայով։ Նա հայկական կողմից զինաթափվել, զենքից հրաժարվել է պահանջում։ Ինքը ռազմական բյուջեն 5 միլիարդի է հասցնում, զորավարժություններին զարկ տալիս ու շարունակում մատ թափ տալ։ Ինչ վերաբերում է այս տարվա մեկնարկից ի վեր եղած պատկերին, ապա հենց Ադրբեջանի պաշտպանության նախարարության կայքում բաց աղբյուրներով տեղեկություն կա, որ տեղի է ունեցել 4 լայնամասշտաբ զորավարժություն, մասնավորապես դրանցից երկուսը տեղի են ունեցել, մեկը Թուրքիայի հետ համատեղ, մյուսը տեղի է ունեցել Պակիստանում եւ երկուսը վերջին, որոնք տեղի են ունեցել փետրվար ամսի վերջին, տեղի են ունեցել ծովային հետևակի մասնակցությամբ, բայց այնտեղ հստակ նշված է, որ նպատակը լեռնային ռելիեֆի պայմաններում գործողությունների իրականացումն է, որը կարծում եմ պետք է իրապես մտահոգիչ լինի մեզ համար։ Բաքվի պետական հեռուստաընկերությունը AzTV-ին կիրակնօրյա թողարկումով դարձյալ Հայաստանի Հանրապետության տարածքը Արևմտյան Ադրբեջան է ներկայացնում։ Կադրեր են Թալինից, Ագարակից, իրենց այսպես կոչված վերադարձի իրավունքից են խոսում, Զանգեզուրի միջանցք կոչվածը հիշատակում։ Gün gələcək Zəngəzur dəhlizi ilə gedəcəyik։ Գալու է օրը, երբ կհասնենք Զանգեզուրի միջանցքի բացմանը, ուժ ենք հավաքում այդ օրվա համար։ Որ Զանգեզուրի միջանցքը կարմիր գիծ է Իրանի համար, մեկ անգամ չէ, որ լսել ենք Թեհրանից։ Խոսել է կարմիր գծի մասին իրանցի պաշտոնյան Բաքվում, դեռ չգիտենք։ Իրանի նախագահի Բաքու կատարելիք այցից առաջ Փեզեշքյանի արտաքին քաղաքական հարցերի խորհրդականն է մեկնել Ադրբեջան։ Ալիևի հետ հանդիպումից հաղորդագրությունը սուղ է։ Մեհդի Սանային Ալիևին է փոխանցել Իրանի նախագահի ողջույնի բանավոր ուղերձը։ Ալիևի փոխադարձ ողջույնն էլ Փեզեշքյանին իր հետ Թեհրան կտանի։ Իրանցի Սանային, նկատենք, Բաքու գնաց մի շրջանում, երբ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի բանակցությունների առաջարկը Թեհրանը մերժեց։ Հետևեց տեղեկությունը, որ Իրանն իր հրթիռային համակարգերը բերել է թիվ 1 պատրաստության։ Արևմուտքի մասնագետները Միացյալ Նահանգների Իրանի միջուկային օբյեկտները ռմբակոծելու հավանականությունը 50-50 են գնահատում։ Թուրքիայի եւ Իրանի նախագահներն են հեռախոսով զրուցել։ Նույն օրը հեռախոսազրույց են ունեցել նաեւ Էրդողանն ու Ալիևը։ Նրանցից մեծը փոքրին հիշեցրել է՝ մեկ ազգ, երկու պետություն են։ Սրան հաջորդեց Ալիև-Փեզեշքյան հեռախոսազրույցն ու Սանային գնաց Բաքու։ Ինչ կա Անկարա-Թեհրան-Բաքու եռանկյունու անկյուններում։ Բաքուն ուզում է հեռու դիրքավորվել իսրայելա-ամերիկյան հակաիրանական դաշնությունից։ Ինչ գին կուզի այդ չեզոքության համար Ալի